Նոր-Նորքի թաղապետարանում այսօր տեղի ունեցած միջադեպի մասին զրուցելու ենք իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանի հետ։ Նորքի թաղապետն ասել է, որ հայհոյել են, ինքն էլ իրեն պահել է տղամարդու պես, ձեր մեկնաբանությունը։ Նախ որևէ արդարացում չունի որևէ բռնություն, սկսենք դրանից, երկրորդը տղամարդու պես պահվածք չէ հայհոյանքին ծեծով պատասխանելը, այլ ընդհանրապես իրավական մեթոդներ կան առաջին հերթին, եթե տվյալ անձը կարծում է, որ իր նկատմամբ կատարվել է որևէ գործողություն, որը իրավունքի շրջանակներից դուրս է, գոյություն ունեն իրավական մեթոդներ, ոստիկանության մեթոդներ, որոնք կարող են հրավիրվել եւ ի վերջո ծեծը անընդունելի է ցանկացած պարագայում, այդ թվում նաեւ խմբակային ծեծը մեկի նկատմամբ։ Դուք կանեք պնդում, որ այսօրինակ միջադեպերը համատարած են, քաղաքական իշխանության հովանավորությունն են վայելում եւ այլն։ Ես կանեմ պնդում, որ քաղաքական իշխանությունը հետամուտ չի լինում այսպիսի դեպքերին եւ անպատժելիությունը այս դեպքին նախորդած դեպքերի պարագայում, երբ տեղի է ունեցել թե բռնություն քաղաքացու նկատմամբ ամենաբարձր պաշտոնյաների կողմից եւ թե նույն թքելու վարքագիծը, որը բավական դատապարտելի էր եւ չունեցավ ոչ քաղաքական, ոչ իրավական գնահատականի դեպ, այդ ամբողջ շղթան եւ դրան գումարած նաեւ պետական տարբեր մարմիններում մարդու իրավունքների տոտալ խախտումները բռնության տեսքով, թե քրեակատարողական հիմնարկների ծեծերը, որոնք արդարացվում են, կարծես հատուկ գործողություն է, կարծես իրավական որևէ մեթոդաբանություն չկա գործողություններ կատարելու եւ թե ոստիկանական բաժանմունքներում տեղի ունեցող բռնությունները, որոնք հստակ պատասխաններ չեն ստանում, այսինքն իրավական կառուցակարգերի շրջանակներում, մենք անպատժելիության մթնոլորտի շնորհիվ ստանում ենք նմանատիպ իրավիճակների ավելի ցցուն ներկայացում արդեն իսկ տեսախցիկների դիմաց խմբակային ծեծի տեսքով։ Կարծում եք Նորքի թաղապետը պետք է իրավական պատասխանատվության կանչվի։ Իրավական պատասխանատվության պետք է կանչվի, ընդ որում պաշտոնից եւս պաշտոնազոր կարվի, եւ ես ուղղակի զարմանքով հետևեցի տվյալ կուսակցության հայտարարությունը, թե ինչպես էր արդարացվում կարծես թե բռնությունը, համարելով, որ դա ոչ թե թիրախը թաղապետն է, այլ, չգիտեմ, ավելի բարձր արժեքներ, ինքնիշխանություն եւ այլն, դա ուղղակի ես ավելի քան զառանցանք չեմ համարի, որովհետեւ Հիշատակվում է նրա այցը ուկրաինական Բուչա։ Հա, ինչ-որ տարօրինակ բացատրություններ միգուցե կամ արդարացումներ միգուցե, որոնք աղերս չունեն այսօրվա կատարվածի հետ, որը տրիվիալ խուլիգանություն է, որը իրավական շրջանակներում պատասխանատվություն կրող պարտադիր պետք է լինի այս դեպքի վերաբերյալ եւ ոչ միայն իրավական, այլև քաղաքական գնահատական, որ բարձր պաշտոն կամ որևէ նման մարմնում ղեկավար դիրք զբաղեցնող անձը իրավունք չունի նմանատիպ վարքագիծ դրսևորելու, առավել եւս շարունակելու պաշտոնավարել։ Դե նկատի ունեն, որ ռուսամետ շրջանակները չեն ներել այդ այցը ուկրաինական քաղաք եւ ահա թիրախավորումը սադրանքները այդ պատճառով են եղել։ Հա, թիրախավորում սադրանքներ կարող են լինել ցանկացած պարագայում եւ որևէ պաշտոնյա չի կարող զերծ մնալ սադրանքներից ի դեպ։ Եվ ցանկացած հանրային գործիչ մշտապես գտնվում է տարբեր ուժերի թիրախում եւ շատ հաճախ ենթարկվում է սադրանքների։ Այստեղ պատասխանատվությունը այն է, թե ինչպես է արձագանքում այդպիսի դեպքերին, եթե դա համարենք սադրանք, դիցուք։ Ես բացարձակ չեմ ուզում վերլուծել, թե պատճառը որն է եւ այլն, բազմաթիվ անգամ նույն իրավապաշտպաններն են հայտնվում տարբեր տիպի թիրախներում եւ դուք կարող եք պատկերացնել, որ հանրային գործիչ համարվող անձը վերցնի եւ սկսի անցնել բռնցքների եւ դա արդարացվի, որ իրեն չի ներվել, որ ինքը այսինչ քաղաքական դիրքորոշումն է հայտնել կամ այնինչ հանրային խոսքն է արտաբերել։ Դա ընդհանրապես չի կարող որևէ կերպ արդարացնել նմանատիպ վարքագիծը եւ առավել եւս իշխանությունը պետք է շատ ավելի հասուն կերպով
գիտակցեն եւ գնահատեն այս դեպքը, որովհետեւ երբ մենք խոսում ենք քրեական ենթամշակույթի մասին, այ քրեական ենթամշակույթը այսօրվա կատարված կամերաների առջև ամբողջական տեսարաններ, սկսած ծեծից, վերջացած այն արտահայտություններից լավ տղա, յուրաքանչյուր տղամարդ, ես ինձ պահել եմ տղամարդու պես, սա ամբողջովին քրեական ենթամշակույթի բառապաշար է, հայրիշխանական, որը ցուցանում է, որ մենք որպես հասարակություն շարունակում ենք մնալ կրողը, այդ քրեական ենթամշակույթի այդ հասկացություններով ենք մենք առաջնորդվում եւ դա ոչ միայն ընդունելի է ավելի հորիզոնական մակարդակում հանրային, այլև պետական բարձր պաշտոններ զբաղեցնողները անմիջականորեն մասն են կազմում այդ ենթամշակույթի եւ կրողն են։ Բայց կին տղամարդը ինչ կապ ունի Տիկին Հովհաննիսյանի թիվս ձեր հիշատակած օրինակների ես էլ մեկն էլ հավելեմ, որ օրինակ այդ հայոյանքների խոսակցությունը ձայնագրելու դրվագն էլ թաղապետն ասել է կնոջպես ձայնագրել է, հրապարակել է։ Դա էլ է հայրիշխանական մշակույթի մաս, մշտապես տղամարդուն ստորադասել, նրան կին կոչելով։ Դուք շատ հաճախ կտեսնեք նույն այդ քրեական ենթամշակույթը, ինչպես է խտրականացնում այն տղամարդկանց, որոնք չեն կարծես թե պատկանում իրենց հայրիշխանական բուրգին եւ միանգամից նրանց սպիտակավորում է որպես կին եւ ասում են կնոջպես բամբասում ես, կնոջպես հրապարակել ես, գործ տվող ես, ինչպես կանայք, այսինքն կինը ստորադասված արարած է իրենց համար եւ նրանք կարող են տղամարդուն վիրավորել նրան կին կոչելով եւ հակառակն է ի դեպ երբ կինը աղջիկը իրեն պահում է ավելի համարձակ եւ այլն ասում են տղամարդ աղջիկ ես դա եւս գենդերային այսպիսի կարծրատիպեր են որոնք հենց այդ մշակույթի կրող անձանց շատ հատուկ են եւ բառապաշարում հստակորեն օգտագործվում են Եվ Տիկին Հովհաննիսյան նաև քաղաքապետ Ավինյանի քաղաքական պատասխանատվության հարցն են բարձրացնում, նկատի ունենալով, որ երեկ երբ միայն հեռախոսով հայոյելու մասին էր հայտնի, նա ասաց, որ ի պատասխան անձնական դաշտ մտնելու, հայոյելու, վիրավորելու, այո, թաղապետի նյարդերն էլ կարող էին տեղի տալ։ Ուրեմն նորից ուզում եմ հիշեցնել պետական պաշտոնյաներին, որ պետական պաշտոն զբաղեցնող անձը ունի որոշակի կանոնակարգեր, որոնցից դուրս գալ իրավունք չունի։ Եթե քաղաքացին նույնիսկ կարող է իրեն թույլ տալ այնպիսի արարքներ, որոնք կարող են ասադրել, որոնք կարող են հունից հանել շարքային անձին, ապա այս դեպքում, երբ մենք տեսնում ենք, որ պետական պաշտոնյան կարող է արդարացվել, որ իր նյարդերն էլ նայել է մարդ, ոչ, ինքը պաշտոնյա է այդտեղ եւ ինքը պետք է հստակորեն ունենա իր սահմանը քաղաքացու հետ շփվելու տեսանկյունից։ Եթե նյարդերը տեղի են տալիս, եթե ունի որոշակի խնդիրներ, ինքը սահմանազատվում է եւ հնարավորինս պակաս է այդ պահին շփվում, հետո կարողանում է adekvat գնահատական տալ եւ խոսքային մակարդակում որոշակիորեն բացատրել իրավիճակը եւ դուրս գալ մեկ այլ հարթության վրա, չհավասարվելով մի իրավիճակի, որը կարող է բռնության մղել։ Եվ մյուս կողմից բռնությունը դա անընդունելի վարքագիծ է եւ որևէ կերպ, որևէ սադրանք, որևէ արտահայտություն, որևէ հայոյանք չի կարող հավասարազոր լինել այդ բռնության ակտին, որին մենք ականատես եղանք, ընդ որում խմբակային բռնության։ Կրկին շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։